Այսօր արձանագրություն է կազմվել, ներխուժել է Մալացիա Սեբաստիայի վարչական շրջանի ղեկավարը, որի դեպ ազգային ժողովի պատգամավորի թեկնածու է, ես մոտեցա, խնդրեցի, հարցրեցի ով է, ասեց թեկնածու եմ, ասեցի, որ թեկնածուն իրավունք չունի քվեարկության ժամանակ գտնվել տեղամասում, խնդրում եմ տեղամասը փակվելուց նոր կգաք, դե դրանի պատասխան, մեր ժողովան պատասխան, որ ես վարչական շրջան, ես իրեն չէի էլ ճանաչում ինքը ով է, ես այստեղ չեմ բնակվում, ես վարչական շրջանի ղեկավարն եմ, ինձ կարելի է, մի խոսքով ուղղորդեցիք մի փոքր անձնական կամ ավելորդ խոսակցություն, փորձեցինք դուս բերել. Ինչ էր ասում էլ, այստեղ քարոշություն է տարել, հոգուտ քարոշություն։ Այո, մենք հաղթելու ենք, առաջ, դուխով, ինչ-որ նմանատիպ քարոշ